Ողջույն։ Առաջինը եթերում Սիրան Գյուն է։ Այսօր մեր հյուրը Աշոտ Բլեյանն է։ Բարև ձեզ, պարոն Բլեյան։ Շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցի ձեր անկյունումը։ Ես էլ շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Պարոն Բլեյան, բնականաբար այսօր խոսելու ենք իսկապես կրթական խնդիրներից, վերջին շրջանում մեզանում տեղի ունեցող փոփոխություններից։ Վերջին երկու ամիսների ընթացքում դպրոցի տնօրենները կամ մանկավարժները անցնում են դպրոցի տնօրենների հավաստագրեր ստանալու փուլը, երկու փուլով՝ բանավոր եւ գրավոր։ Ինչպես կգնահատեք, ըստ ձեզ կա այստեղ արդյունավետություն ընդհանրապես։ Հա, տպավորություն կա, որ նախարարությունը, այդպես ասենք, կորցրեց գիտելիքների թեստավորման կենտրոնը, չէ՞, ԳԹԿ-ն, չէ՞, ընդունելության քննությունները, եւ ահա ստեղծեց քննությունների, հա, սա էլ մի նոր համակարգ, այդպեսի բան կա, որովհետեւ ցավոք վերջի շրջանում հիմնական խոսակցությունները կրթության մասին դրա շուրջը, դրա դպրոցների ղեկավարների մի նախադասության, որ ասեմ, անգիրի դպրոցը, հա, իր անգիրի տնորենն ունեցավ, հա, ասում են, ես դպրոցը, դպրոցի տնորեն թույլատրեմ աշխատելու այն մարդկանց, որ մի քիչ կոպիտ ասենք, ովքեր կարող են ինչ-որ ժամանակում անգիր անել, մտապահել մեծ քանակությամբ, ասենք, իրավական գիտելիքներ։ Մի 600 հարցից բաղկացած։ 600-800 կարևոր չի, դա անգիրի ծավալն է ի վերջո։ Սա է, չէ, այս խնդիրն է դրված։ Ես ուրիշ կերպ հարց կդնեի, հա, որտեվ բարեփոխումների ցանկացած փուլում, հատկապես այս փուլում ենթադրում է, որ բովանդակային փոփոխություններ են կատարվում, կառուցվածքային, եւ վերջը առաջանում է հիմնական դպրոցների, ավագ դպրոցների, չէ, ցանցեր են առաջանում։ Ենթադրում է, որ հասարակությունը կամ կրթական համակարգը կարիք ունի նոր տիպի մենեջերների, կրթության կազմակերպիչների, այսինքն ընդունակ մարդկանց, նախաձեռնող մարդկանց, ակտիվ համարձակ մարդկանց, ծրագիր ունեցող մարդկանց, չէ, ովքեր կարող են կազմակերպել այդ ամեն ինչ։ Թար մի հոսանք պիտի գա, չէ, որտեղ ենթադրում է, որ կրթության գիտության նախարարությունը եւ հասարակությունը դժգոհ են ունեցած դպրոցական տնօրենների ղեկավարների բազայից, չէ՞, համաձայն եք ասել։ Ստացվեց, որ սա իսկապես ձև է առանց բովանդակության, թե դարձյալ իսկապես անմտածված քայլ, ճիշտ, ոչ ճիշտ քաղաքականություն։ Գիտեք, բանը պիտի սկզբից դնես, ինչ խնդիր ես ուզում, ինչ խնդիր ես ուզում լուծես, ինչ ես ուզում արդյունքում ունենաս։ Ես կուզեի, որ համակարգը համալրվել իրոք, ինքը կրթական դպրոցը, ինքը այսօր կրթական համակարգը, մաքուր, նեղ դպրոցական համակարգը, ինք իր միջոցներով, ուժերով, այդ թվում իր կադրերով, այն խնդիրները, որ իմ կարծիքով դրված են զարգացող հասարակության կողմից, չի կարող լուծել։ Իրան ներարկում է պետք անպայման, այսինքն հասարակությունը իր ամենա ռեսուրսներով, միջոցներով պիտի օգնի, որ այդ խնդիրը հնարավոր լինի լուծել, չէ՞։ Նախ եւ առաջ կադրերի մասին է խոսքը, որտեղ խնդիրը դրված նոր կադրեր բերել։ Ահա, տեսեք, օրենքը, որ նայում ենք, հանրակրթության մասին օրենքը, արդեն օրենքով դպրոցի ղեկավարի ներկայացում են պահանջներ, բարձրագույն կրթություն, վերջին 10 տարում 7 տարվա գիտամանկավարժական աշխատանքի անընդհատ փորձ եւ այլն, արդեն բավականին խիստ պահանջներ են դրված։ Հիմա եթե դուք դնում եք էլի նոր պահանջներ, անհասկանալի է, շատ կարևոր է, որ շատ կարող է հենց այդպես էլ լինի, բարեխիղճ, անգիր, անող մեկը գա ու անցնի շատ լավ անցավ, բայց նրանից մենեջեր չի ստացվի, կրթության կազմակերպիչ չի ստացվի, որովհետև այդ հարցերով դուք նրա կարողությունները չեք բանանում, դուք ստուգում եք ընդամենը կարճ ժամանակում, հա, գիտելիքների որոշակի բան մտապահելու եւ վերարտադրելու։ Ավելին ասեմ, մեր տնորենների այդ փուլի շրջանում, երբ հանդիպում էին, տնորենները դժգոհում էին հենց բանավոր քնությունից, այսինքն ասում էին, եթե մենք այսքան հարց սովորել ենք, եկել ենք, ինչու եք մի հատ էլ բանավոր փուլ, որտեղ մենք ընկճվում ենք ինչ որ առումով եւ կորցնում ինքներս մեզ, այսինքն տնորենները անգամ այս տեսակ հարցեր էին բարձրացնում կազմակերպիչներին։ Տեսեք, էլի բանան ենք, խորթային շրջան, որ տեղափոխվենք։ Ես երբ որ համալսարանն ավարտել էի, պետական համալսարանը, ֆիզիկայի ֆակուլտետը, ես մանկավարժի որակավորում չէի ստացել։
Եվ որպեսզի ես անցում կատարեի դպրոցում աշխատեի, պետք է ինչ-որ խախտում թույլ տրվեր բարձր մակարդակում, հա, որ ինձ ոչ մանկավարժեշտ կրթությամբ հնարավորություն տրվեր դպրոցում աշխատելու, հա, իմ ասածն էն է, որ հիմա ես չգիտեմ, օրինակ համար եթե այդ խախտումը թույլ չտրվեր կամ այդ ճանապարհը չլիներ, լավ կլիներ, որ ես չհայտնվեի կրթական համակարգում, այսինքն ես մտածում եմ, որ իմ նման մարդիկ, հա, որոնք մեկ ասենք ինչ-որ մի ուրիշ տեղի աշխատում, ուրիշ բնագավառում է աշխատում, բայց իր մոտ կա ցանկություն իր դպրոցն ունենալու, հեղինակային դպրոց, այլ ընտրանքային բան ծրագիր իրականացնող կամ նույն պետական կրթական ծրագիրը, բայց այլ որակով, ունի այդ մարդը այդ հնարավորությունը, մենք խնդիր դնում ենք այդ մարդկանց գտնելու, ինչից ենք վախենում, չէ, ինչն է պատճառը, որ մենք ստեղծում ենք քննական այսպիսի համակարգ, ինձ թվում է առաջի հերթին ընդունակ մարդկանց ճանապարհն ենք փակում, այն մարդը, որը կարող էր, դու դեռ իրեն պիտի համոզեիր, դու պիտի փնտրեիր, գտնեիր այդ մարդուն, դու պիտի այդ մարդուն պայմաններ ստեղծեիր, դու այդ մարդուն պիտի առաջարկեիր, ես նկատում եմ դու ասելով դպրոցի խորհուրդը կլինի, թե հենց կրթության գիտության նախարարը կլինի կամ Երևանի քաղաքապետը կլինի կամ որևիցե համայնքի ղեկավար պիտի լինի, նա պիտի հասկանա, որ դպրոցը պիտի ղեկավարի ընդունակ կարող հասարակական համայնքային հեղինակություն վայելող մեկը, ով այդքան պատվախնդիր է, չէ, և կուզենա իր կյանքի նպատակը դարձնի լավ դպրոց ստեղծելը։ Պարոն Բլեյան, ըստ էության նախարարությունը կամ կազմակերպիչները այս տեսակ խնդիրներ բնական է, որ չեն դրել իրենց առջև, նպատակը շատերը դիտարկում են, որ սա հերթական փող աշխատելու մի միջոց է, հա, լինում տնորենին, գիտենք այսօր տնորեն դառնալու համար որոշակի ինչքան գումար է անհրաժեշտ նախարարությանը մուծվելու ներքին կարգով, հա, գոնե ու դառնալու համար, շատերը ասում էին այս ճանապարով նորից կարծես թե դրամահավաք լինելու փուլ է սկսվելու։ Ես ուրեմն չեմ կարող քո ասածը հաստատել, չեմ կարող երկել, չեմ կարող հաստատել, իրոք ես չունեմ նման տեղեկություն, բայց ես ընդունում եմ, անգամ ընդունում եմ, որ ամեն ինչ արվում է օրինակելի, ամեն ինչ արվում է օրինակելի, այսինքն ես չեմ ընդունենք, չեմ կասկածում ազնվության մեջ, հա, որտեղ ես կոռուպցիոն ռիսկեր չեք տեսնում, չեմ, չէ, ոչ թե չեմ տեսնում, ընդունենք ես չեմ բանան, որտեղ չունեմ նման կոնկրետ փաստ, հա, խոսում են, լսում են, թերթերը գրում են, ես կարդում եմ, դա հասկանալի է, բայց դա ինձ համար սկզբունքորեն փաստ չի, այնպեսի կասկածով մտնոլորտը, որ ոչ մեկին չի հավատում, ինչի մասին է խոսքը այս պայմաններում, բայց ես դրա համար հարցին ուրիշ կողմից մոտեց, ընդունենք, որ ամեն ինչ քննությունը կատարված ազնիվ եւ այլն, ես դա անում եմ նաեւ բուհի ընդունելության քննության մյուսի բանի առումով, ընդունենք, ինչի վրա է մարդը ծախսում ժամանակը, և արդյունքում դու ինչ ես ունենում, շատ կարևոր հարց է, դու ինչ ես ունենում, ինչ խնդիր է, օրինակ, որևիցե մեկը վերցրեց, օրինակի համար նայեց, նախ այդ ովքեր էին դիմողները, այս վերջի, ասենք 2 ամսվա ընթացքում դիմեցին հավաստագրերի համար, հավաստագրերի ես վերցրել եմ, այսինքն հանդիպել եմ նաև դպրոցի մանկավարժներ անգամ, հա, ովքեր ցանկություն ունեին, բայց այս ցանկությունն էլ դիտարկվում էր մի ուրիշ դիտանկյունից, որովհետև տնորենի հետ էր եկել, որը արդեն աշխատանքային փուլի ավարտում էր գտնվում, այսինքն 60 եւ ավելի էր, եւ բնականաբար գալու էր իրեն փոխարինելու, կային այս տեսակ միտումներ, մանկավարժները մոտավորապես հենց այդ մանկավարժներն էին մասնակցում, բայց սովորաբար ցույց էր տալիս հաշվարկը, որ տնորենները էին մասնակցում քննություններին, այսինքն մանկավարժների մեջ էլի ցանկությունը մեծ չէր, որովհետև ըստ էության չէին պատկերացնում, որ իրենք կարող են հավակնել այդ պաշտոնին։ Ընդհանրապես ասած շատ լավ դաս էր, անգիրի դպրոցին շատ լավ դաս էր, իր տնորենով, իր ուսուցչով, հասարակությամբ, հա, այն որ դու սովորես անդադ երեխաներին քննություն անցկացնելու, անգիրը ստուգելու, մտապահելու, ստուգողականների ես անընդհատ, չէ, առաջի դասարանից մինչև բուհի ընդունելության քննություն, այդ ու մի հատ քննություն դու, հա, էլի այդ վիճակում, այդ ստրեսը ապրի, դու տես այդ ջանքերդ, որ թափում ես ինչի վրա ես, որ մի հատ երեխայի աշխատանքին ուսումնական լավն ես, ես հենց դրա համար եմ նա ասում, հա, մենք խթանեցինք արդյոք կարողություններով մարդկանց ներհոսքը,
ha, dprots, khtanetsink, menk tsranov martkants ghekavar ashghatanki havaknogh mart karogh martkants beretsink dprots. Սրա մասին է խոսքը, կարող, այսինքն ստեղծագործող անհատ, նախաձեռնող անհատ, որ կարող է տարբեր մարդկանց համախմբել, խնդիր դնել, ձևակերպել, ծրագիր ներկայացնել, ծրագիրը կազմակերպել, ինձ ասում են, որ առաջի փուլում այդ չի ստուգվում, հա, ինչն է ստուգվում, ես ասում, ասում անգիրը, որովհետև գիտեք, եթե ստուգվեր օրինակի համար դրվեր խնդիր, ասենք օրինակի համար, երեխայի կոնկրետ գործով, երեխայի իրավունքը ոտնահարվի, խնդրում եմ բանալը, հայց պատրաստեք օրինակ, կամ դատական հայց պաշտպանեք այդ իրավունքը, այսինքն ինչպես պիտի բանանեք, կամ հերքեք, կամ եղեք պատասխանող, կամ եղեք հայցվոր, օրինակի համար եմ ասում, որ մարդը հանգիստ, խնդիրներ դրվեր, ընդֆորում իրական, իրական խնդիր, թող դրանք լինեին իրավական, թող լինեին կրթական, կյանքում հանդիպող, ընդֆորում մարդ ունենար ազատ ժամանակ, մտներ ինտերնետ, հանգիստ, օրենքի, ինչու ես պիտի մտապահեմ ինչ-որ մի բան. Ես գիտեմ, որ այսինչ բանը, այսինչ օրենքի մեջ է, այնինչ բանը, ասենք դատավարական օրենսգրքի մեջ է, միսը էստեղ է, չէ, ես սկսում եմ մտածել, դնել, համադրել. Ասենք ասենք քաղ ծառայողի քննության պես մի բան է։ Եթե քաղ ծառայողի քննությունը այդ ձևով լավ չի, հենց այդ ձևով է լինում։ Չէ, լավ չի, որտեղ ես ինքս տեղյակ չեմ շատ քաղ ծառայողի բանին, բայց դա լավ չի, էլ եմ կրկնում, որտեղ խնդիր պետք է դրվի կարողությունների բացահայտումը։ Բոլոր առումներով, ընդ որում խնդիր պետք է դրվի, որ ինքը մեդիան ամբողջությամբ օգտագործվի, որ ինքը գրադարանը օգտագործվի գոյություն ունեցող, հա, հակառակ դեպքում մանկավարության մեջ կգան անհասկանալի մարդիկ, առանց այն էլ նրանք շատ են այդ մարդիկ, չէ, որ անհասկանալի են առումով, որ ինքը չի մտածում, մտածել չի սիրում, պատասխանատվություն իր վրա չի վերցնում։ Պարոն Բլեյան, դուք մի ամբողջ հսկայական համալիրի ղեկավար եք, ինչ խնդիրներ եք դուք դնում կրթական պրոցեսը կազմակերպելիս։ Ես կարծես թե ձեր համալիրը իսկապես տարբերվում է, ինչ խնդիրներ եք դուք դրել ու կա արդյոք մի երկրի օրինակ, որը հենց փորձել եք մեզանում, հա, վերարտադրել։ Ահա, շնորհակալ եմ, ես ունեմ հնարավորությունը եւ շնորհակալ ենք, որ նախարարությունը այդ առումով աջակցում է կրթության եւ գիտության նախարարությունը այլընտրանքը ստեղծելու, ենթադրում եմ, որ մեր այլընտրանքին նրանք ուշադիր հետևում են եւ համակարգ ընդհանրապես այդ ուրեմն այլընտրանքի առանձին, հա, հաջողություններ տարբեր փուլերում օգտվում են, բան ի վերջո դա է մեր կոչումը, դրա համար ես միշտ կենտրոնանում եմ մեր ծրագրերի կազմակերպման անելիքի վրա, հիմա ով ինչքան կվերցնի, ինչ կանի իր գործը, ինձ համար գլխավորը նախև առած անհատի կրթական պատվերն է, այսինքն ես նայում եմ այսպես իր բոլոր դրսևորումներով բացական հանդերձ, պիտի լինի կամ կա բաց հասարակություն, զարգացող հասարակություն, անհատ, հա, եւ այդ անհատը ունի կրթական պատվեր, ես փորձում եմ ահա ստեղծել համակարգ, կրթական համակարգ, որը այդ անհատի կրթական պատվերը կատարի, այսինքն ինքը այդ միայն այդ դեպքում դու կարող ես զարգացման ռեժիմում աշխատել, միայն այդ դեպքում դու կարող ես քո ամբողջ պոտենցիալով հանդես գաս։ Անհատը դնում է այսօր այդ տեսակ խնդիր, պարոն Բլեյան։ Այդ գիտեք ինչ կա, անհատը հենց անհատն է դնում ցավոք սրտի, անհասկանալի է, թե ինչ խնդիր է դնում ընդհանրապես իշխանությունը մեծ հաշվով, հասարակական պատվերը ձևակերպած չի, որովհետև շատ բան ժամանակ է, հեխեխուկ չէ, համաձայն եք, եւ այս հասարակության մեջ ապրում են կոնկրետ մարդիկ, անհատներ, եւ հենց հարգանքի արժանի են այն մարդիկ, այն հանատները, որոնք կարող են քո օգնությամբ գոնե խնդիրը ձևակերպել, կրթական պատվերը ձևակերպել։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք փոփոխվող իրականությունը շատ, չէ, այս իրականության մեջ գլխնախ մեծ երևակայությունն է պետք հավատալու համար, տեսնելու համար, որ կարելի է այս դուրս գալ, չէ, այս չփոփոխվող իրականություն, չէ, դրա համար իրոք մեծ երևակայությունն է պետք, իսկ այդ երևակայությունը ոչ միայն տրվող բան է, դա զարգացվող բան, այսինքն կրթությունը ինքը պետք է խթանի երևակայության զարգացում, երևակայությունն է, թե չէ, խնդիրներ լուծելու կարող, բարդ խնդիրներ, հետաքրքիր խնդիրներ, ընդհանրապես կյանքը, եթե դիտենք հետաքրքիր խնդիրների մի հավաքածու, չէ, այդպիսի մի հավաքածու է ստեղծական կարողությունները, մարդ
հերթա, որ ինքը իրեն ստեղծում է, իր կյանքն է ստեղծում, իր իրականությունն է ստեղծում, ակտիվ մարդ, որը չի փնփնթում, չի բողոքում, որտեղ անուժ իրականություն է, որ բոլորը փնփնթան, բողոքեն, ինչը փոխվի դրանից, իսկ ով է փոխելու։ Այսինքն պետք են մեղսունակ մարդկանց, ովքեր իրենց վրա մեղք կարող են վերցնել, ընդունել, որ իրենք են մեղավոր, հա, եւ իրենք են հենց պարտավոր լիդերներ, հա, ովքեր կարող են իրենց վրա ավելի բաց վերցնել, հա, չվախենալ սխալվելուց, իրենց հետևից տանելուց, սեփական ծրագիրը պատասխան տալուց անպայման։ Այն խնդիրները, որ մենք մեր առաջ դնում ենք, եւ մարդը ինչքանով է հաջողվում ես։ Մարդը 24 ժամ անընդհատ կարող է ոնց որ արվեստագետ է, ոնց որ գիտնականը, սովորող ինձ համար արվեստագետի մի տեսակ գիտնականի, որտեվ դա ուսումնական աշխատանք է, նա կարող է թաղվել ամբողջությամբ, գրավվել այդ աշխատանքով, այդ ուսումնական կյանքով, թե ինքը ինչ-որ գնահատականի, արտաքին բաների համար է սովորում։ Հետո մարդ, որը հայտնվել է մեդիայում, որտեվ հրաշալի հասկանում է, որ Հայաստանի նման մի անկյուն քշված երկրում մեդիան դա փրկություն է։ Հասարակական հսկողություն եղավ մարտի 8-ից առաջ, երբ որ հստակ դրվեց փաստերով, որ Պուշկինի դպրոցի 6-րդ դասարանում հավաքում են 8000 դրամ, հա, սիմվոլիկ, մարտի 8-ին 8000 դրամ մանկավարժներին նվերներ գնելու համար։ Հստակ դրվեց, նախարարությանը զգուշացվեց, ինչ որ առումով հասարակությունը ճնշում գործադրեց, բայց ցայլը տեղից չշարժեց։ Այդ 8000 դրամը միևնույն է հասավ Ամեն անգամ Սրանջան ինձ համար որպես կրթահամալիր տնօրեն դպրոցի ղեկավար հանրակրթական դժվար է կոնկրետ փաստերից խոսել, համաձայնեք, չէ՞, իմ կարգավիճակը ինձ դա թույլ չի տալիս, մանավանդ որ ամեն մի կոնկրետ դեպքում։ Լավ, Երևույթից խոսենք։ Ես դրա համար հակված եմ Երևույթից խոսելու, էլի, բայց Երևույթը չգիտես ինչի շատերը շրջանցում են, օրինակ դուք ասում եք ինչ խնդիր ուզում եք դրեք, օրինակ այսօր ուսուց չի դպրոցի առաջ, չէ՞, ուսուցիչը նախ եւ առաջ ինքնապահպանության սոցիալական խնդիրը լուծի։ Դուք պատկերացնում եք 80000 մաքսիմում դրամ ստացող ուսուցչին, ես չեմ պաշտպանում։ Հա, ինքը էս գնաճի, էս անհեռանկար, չէ՞, էս անապագան ինչպես դուք եք միշտ ասում, չարենցին կրկնելով, ահա, էս իրակա պատկերացնում եք այդ ուսուցչին, այդ ուսուցիչը մարդը ընտանիքի սեփական խնդիրներ ունի լուծելու, ինքը դուք ինչ եք ասում, ասում եք ու՞մ վստահի կամ ինչով զբաղվի, ինչպես անի, չէ՞, էս խնդիրը չգիտես ինչի մոռանում են մարդիկ, եւ առաջ կա 3 տարում, երբ որ արդեն ակնհայտ է, որ անգամ պետական բյուջեն դրան ձեր մանկավարժների, ուրեմն այդ մանկավարժին պետք է ներքաշել նախ ստեղծագործական աշխատանքի մեջ, այդ շատ կարևոր է, որովհետև ստեղծագործական աշխատանքը քիչ աշխատավարձով, հա, ինչպես նշեցին, կարելի է ներգրավել, գայթակղել ստեղծական կամ ստեղծագործական աշխատանքով։ Բանը այդ ստեղծագործող մարդը սովորաբար նախ իր պահանջների մեջ լինում է բավականին համեստ եւ ավելի խնայող, հա, իր բանը, որովհետեւ ինքը սկսում է նաեւ բավարարում գտնել իր կյանքի մեջ այն կյանքի այն գործը, որ ինքը անում։ Պարոն Բլեյան, լավ, մեր երկիրը ի վերջո ինչ ծրագիր է որդեգրել իրականացնելու։ Խոսում ենք բոլոնյան գործընթացի մասին, հա, տարիներ շարունակ, սակայն մեր երկիրը ինչ ծրագրով է ձեզ այսօր առաջնորդվում, մյուս դպրոցները ձեր համալիրում անհատական մոտեցում, իսկ ընդհանուր դաշտը դիտարկելով, հա, խորթայինից անցում կատարվեց, հիմա նոր համակարգ։ Տեսեք, ես մի օրինակ բերեմ, հա, որ ավելի հասկանալի լինի, քաղաքապետարանի վերջի որոշումը մանկապարտեզների հետ կապված։ Անվճար։ Գիտեք, այս սովետին վերադարձ, այս տգեղ սոցիալիզմը ուրիշ բարձ չես կարողանում, չի հասկացում։ Երբ որ անգամ խորհրդային շրջանում ծնող հակված էր սննդը իր մասով վճարելու, երբ որ դու այսօր ունես մանկապարտեզ, որտեղ դայակը, որը ի վերջո երեխայի խնամքի իրականացնում է 35000 է ստանում ընդամենը, դաստիրակը առավելագույն 60000 դրամ է ստանում կամ 65000 դրամ, եթե դու ունես ամեն երեխայի հաշվով այդ 5000 դրամ, ես 20 հոգու դեպքում անում եմ, դա 100000 դրամ ունես, ինչու՞ չես բարձացնում, գոնե կրկնակի դարձնում դայակի աշխատավարձը, գոնե կրկնակի դարձնում դաստիրակի աշխատանքը։ Մանկապարտեզի ինչու՞ ունենա որակական, ինչպես նաև ֆինանսական, ընդհակառակը ռեգրես կապի էլի։ Այսինքն հասարակության, ես միշտ ասում եմ, որ հասարակությունը մի փուլում է, որտեղ փոխադարձ վստահությունը, հարգանքը, միսը շատ կարևոր բաներ են,
Այսինքն հասարակությունը արագ պետք է գնա փոփոխությունների։ Ես որ ասում եմ հասարակություն, նկատում եմ նաև իշխանությունը, իր լուծումների պետք է գնա։ Պայքարով անպայման իշխանափոխությամբ, ընտրություններով անպայման, բոլոր թույլատրելի միջոցներով, բայց ինքը պետք է հաղթարի այս վիճակը։ Սա այս վիճակը ինչ է կուզում։ Սա էլ պատվիրատու է դառնում կրթության։ Այս պատվերի դեպքում դուք ունեք, հա, այն դպրոցը կամ այն մանկապարտեզը, որ ունեք։ Շնորհակալություն, պարոն Բլեյան, իսկ ես հիշեցնեմ, որ մեր հյուրը Աշոտ Բլեյանն էր։